բանակում կարծես թե իրավիճակը լարված է, անհասկանալի մահեր են գրանցվում, սա ինչ է կարծում։ Ես կարծում եմ, որ շատ անհրաժեշտ է լրջագույն աշխատանքներ կատարել, ինչպես պետականաշինարարության գործին, այդպես էլ բանակաշինարարության գործին, և այս հարցերը աչքաթող չլինել, դա ակտուալ էր և նախկինում, և ցավոք սրտի հիմա էլ դեր հեղափոխական մեթոդներով այդ հարցը վերջնականապես կարգավորել չի աջողվել, բայց միակ ուղին, միակ ճանապարհը սա է, որպեսզի այդ հարցերը կարգավորեն, ի վերջո չպետք է մոռանանք, որ Մյունխենյան հանդիպման ժամանակ մի պատմական դարակազմիկ փաստացիորեն բան ենք արձանագրել, որ կողմերի դիրքորոշումները բոլորի ներկայությամբ ցույց են տվել այդքան տարբերություն, որ փաստացիորեն Ադրբեջանը շեշտեց, որ իրենց համար անգամ դատարան դիմելու, միջազգային դատարան դիմելու այդ հարցով ճանապարհ չէ, միակ ճանապարհը նրանք տեսնում են ռազմական ուղղությամբ, և այդ ուղղությամբ քայլեր են ձեռնարկում, հիմա Տաուշի ուղղությամբ չէ, որ եղել է սրացում, փաստացիորեն դրանով պարոն Ալիևը պատասխանեց պարոն Պաշինյանին առաջ քաշած Մադրիդի Մյունխենյան սկզբունքներին։